Արավոտյան աղոտ, դեր, եթե իմ շրթունքները սպանաս, իմ պերանս կու օրդնությունըդ պիտի երկե, օրդնյալը լա համակո և միասնագան անպաժանելի սուրբ երորդությունը, հայրը, որդին և սուրբ հոգին, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն։ Շնորհակալություն կհայտնենք քեզի, ով դեր մեր աստվածը, որ հանքիստ և խաղաղ քուն մբարգևեցիր մեզի, և արտնցնելով գարելությունը դվիր, որ առավոտ գանուխ երգրպակենք քու ահավոր ու փառավոր և սուրբ անունիդ։ Կաղաչենք քեզի, դեր, թույլ դուր, որ խաղաղությամբ անցնենք մնացյալ օրը, և մեր բանթուղթի ամբողջ կյանքին ընթացքին մեզ քու երգյուղովդ ամրացուր և բահբանե, որպեսի այս աշխարի մեջ փորձությունները հերու և անարատ կյանքով մը ապրելը յետք, հավիտենական կյանքիդ անխրով և խաղաղ նվահանքիստը հասնինք, մեր դիրոջ և փրչին Հիսուս Քրիստոսի շնորհքով ու մարդասիրությամբ, անոր հետ քեզի հորը և սուրբ հոգին գվայելեն, փառքը, իշխանություն ու պատիվը, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն։ Քոհություն քեզի, ով դեր, մեր աստվածը, որ քու ողորմությամբդ մեզ արթունցուցիր մեր գիշերային հանգիստեն, մեր միտքերը ևս արթունցուր, դեր աստված, որպեսի քեզի թարնալով արդարություն կործեն, և մեր աչքերը դեսնեն քու փրկությունդ, թող աստվածությունդ կա և մեր մեջ բնագի, և ողորմությունդ հովանի և բահաբան ըլա քեզի ծառայողներուն վրա, անոնց հետ մեզ քու ծառաներդ ևս արժանի ըրե, որ քիշեր ցերեք և ամեն ժամ քու պատվիրաններուց սիրովը բռնված միշտ անոնց մասին խորինք, և քոհությամբ փառավորենք քեզ Հայրը, Որդին և Սուրբ Հոգին, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն։ Գերագորեն առաջ։ Օրդն է ով Աստված, օրդն է այս սեղանը և անոր շուրջինները, և դուր ամեն անոնց, որոնք չքավոր են, ամեն, ճաշագեսուկ խաղաղությամբ զգերագուրս, որ բադրաստյալ է մեզ իդյարն է, օրդնյալ է դեր ի բարգևս յուր, ամեն։ Շնորհակալության աղոտք։ Շնորհակալություն քեզի, ով Աստված, մեր դերը, որ քու դեսանելի լույսովդ ուրախացուցիր մեզի քու բոլոր արարածներդ, իսկ քու պատվիրաններուդ հոգևոր լույսովը լուսավորեցիր քեզի հավատացողները, մեզ ալ զորացուր, դեր, որպեսի կարենանք քու պատվիրաններդ պահել այսօր և ամենադեն, որպեսի լուսավորված միտքով միշտ քու կամքդ կատարենք, և քու պատրաստած փարիքներուդ հասնինք բոլոր սուրբերուդ հետ միասին, մեր դիրոջ և կրչին Հիսուս Քրիստոսի բարգեված շնորհքովն ու մարդասիրությամբ, անոր գվայելեն փառքը, իշխանությունն ու պատիվը, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն։ Թուն ես մեր խաղաղությունն ու կյանքը, ով միածին Որդի Աստուծո, մեր դերն ու փրկիչը, Հիսուս Քրիստոս, դուր մեզի քո խաղաղությունդ, որ սուրբ առաքյալներուց շնորեցիր, անոնց վրա փչելով կենդանացնող և ամենազոր քու սուրբ հոգիդ, որպեսի մենք ալ աշխարհեն եկող ամեն տեսակի փորձություններեն խաղաղած տաճար և բնակարան թառնանք աստվածային շնորհներուց, և շնորհակալությամբ փառավորենք քեզ, ով Քրիստոս, մեր Աստվածը, Հորը և Սուրբ Հոգիդ հետ միասին, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն։ Աղոտք խնդրանքներու կատարման համար։ Քու թիմացդ ծունգի եկած, ամբողջ սրդով կհաղաչենք, և քթությունդ կհայցենք,
Փարերար եւ փազուողոր Աստված, ինչպես քուծարաներուդ խոստացարսելով, ինչ որ հավատքով խնդրեք հորմեն, որդիին անունով, բիդի դրվի ցեզի, այս պահուն շնորե եւ իրենց փարի գադարումին հասցուր, քեզի հավատացողներուս խնդրանքները, որով հետև քեզի ապավինած ենք, քու արատ ողորմությամբդ մխիթարե մեզ այս կյանքի մեջ, եւ առաջնորդելով երկինքի անպատմելի արքայության հասցուր, որպեսի ամենասուրբ երրորդությունդ փարափանվի եւ բադվվի, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն։